Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, ATV 12 հեռուստային գերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնակայանը։ Իսկ այժմ ներկայացնենք որվա կարևոր լրահոսը։ Ախաքալակի քաղաքապետարանից հայտնում են, որ ընթացքի մեջ է ախաքալակի մունիցիպալիտետի Ալաթուման Բեժանո ճանապարհի շինարարական աշխատանքները։ Վերականգնողական աշխատանքներին արդեն հաջորդում են ասֆալտապատման աշխատանքները։ Հիշեցնենք, որ ասֆալտապատվելու է 2.88 կիլոմետր ճանապարհ, որի համար նախատեսվել է 1.086.102 լարի։ Տվյալ մրցույթի շահելը Արալի Սապեն և շինարական աշխատանքները կատարելու են 1.872.710 լարիով։ Վերականգնողական և ասֆալտապատման աշխատանքները սկսվել են 2020 թվականի նոյեմբերի 10-ից և ավարտվելու են 2021 թվականի օգոստոսի 31-ին։ Համատեղասուլիս են անցկացրել Վրաստանի և Ուկրաինայի վարչապետները։ Վրաստանում պաշտոնական այցով գտնվող Ուկրաինայի վարչապետ Դենիս Շմիգալին հյուրընկալել է Իրաքի Ղարի Բաշվիրին երկկողմ հանդիպումից հետո անցկացվել է մամուլի ասուլիս։ Ուկրաինան ու Վրաստանը ունեն չափազանց շատ մարտահրավերներ և շատ ընդհանուր շահեր։ Իհարկե մենք ունենք ընդհանուր մարտահրավերներ և խնդիրներ, ինչպիսիք են Ռուսաստանի կողմից սպառնալիքը և բռնազավթման ծանր հետևանքները։ Ես իմ գործընկերոջ հետ արտահայտեցի իմ անհանգստությունն Ուկրաինայի սահմանների երկայնքով և ժամանակավորապես գրաված գրիվում Ռուսաստանի ռազմական ակտիվացման կապակցությամբ։ Ես վերահաստատեցի մեր ուժեղ աջակցությունը Ուկրաինայի ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Մեր հանդիպման հիմնական հարցը մեր ձգտումն էր դեպի Եվրամիություն, ասել է Վրաստանի վարչապետը։ Ուկրաինայի վարչապետը շնորհակալություն է հայտնել վրաց գործընկերոջը Ուկրաինայի տարածքային ամբողջականությանն աջակցելու համար, Ուկրաինայի անունից նշել, որ իրենք ևս աջակցում են Վրաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը։ Ուկրաինացի ժողովրդի անունից վրաց ժողովրդին մաղթում եմ խաղաղություն, բարեկեցություն և փոխհամագործակցություն։ Այս բարդ գլոբալ մարտահրավերներում, որոնք հիմնականում կապված են կորոնավիրուսի հետ, իմ այցը Վրաստան առանձնահատուկ կարևորություն ունի, մենք տեսնում ենք, որ մեր ժողովուրդների միջև հարաբերությունները խորանում են մեր երկրների քաղաքացիների և մեր բիզնեսի համար դա շատ կարևոր է։ Ուկրաինան և Վրաստանը ռազմավարական գործընկերներ են և դրանք սոսկ խոսքեր չեն, դրանք հաստատվում են կոնկրետ գործերով, փաստերով և մեր գործընկերությամբ։ Մեր ներկայիս հարաբերությունները հիմնված են ընդհանուր նպատակների վրա, Եվրամիության և ՆԱՏՕ-ին անդամակցելու առումով։ Համոզված եմ, որ մեր մուտքը Եվրամիություն և ՆԱՏՕ ընդամենը ժամանակի հարց է։ Վրաստանի և Ուկրաինայի կառավարությունները անում են հնարավոր ամեն ինչ Եվրամիության և ՆԱՏՕ-ին անդամակցության անհրաժեշտ չափանիշները բավարարելու համար, ասել է Ուկրաինայի վարչապետը։ Հիշեցնենք, որ այս տարվա մարտի 18-ին Վրաստանը, Ուկրաինան ու Մոլդովան հուշագիր են ստորագրել ասոցացված տրիոյի ստեղծման մասին։ Պաշտոնական այցով Վրաստանում է Ուկրաինայի վարչապետը, նրան ընդունել է խորհրդարանի խոսնակը։ Կախապուճավան հանդիպել է Ուկրաինայի վարչապետ Դենիս Շմիգալի հետ, այս մասին հայտնում են խորհրդանից։ Նշվում է, որ կողմերը քննարկել են Վրաստանի և Ուկրաինայի միջև բարեկամական ռազմավարական գործընկերությունը։ Հանդիպումը, որի մասնակցում են խորհրդարանական մեծամասնության և ընդդիմության ներկայացուցիչները, ընդգծվեց երկու երկրների օրենսդիր մարմինների միջև հարաբերությունների հետագա ամրապնդման, ինչպես նաև երակողմ խորհրդարանական վեհաժողովի ձևաչափով ակտիվացման կարևորությունը։ Քննարկվել է ՆԱՏՕ-ի ինտեգրման գործընթացում արձանագրված առաջընթացը և նշվել, որ դաշնակցին անդամակցությունը երկու երկրների արտաքին և անվտանգության քաղաքականության հիմնական գերակայություններից մեկն է, ասվում է հաղորդագրության մեջ։ Ուկրաինայի վարչապետը շնորհակալություն է հայտնել խորհրդարանի նախագահին միջազգային ասպարեզում երկկողմ և բազմակողմ ձևաչափերով Ուկրաինային ցուցաբերած աջակցության համար և հաստատել, որ Ուկրաինան շարունակելու է ակտիվորեն աջակցել Վրաստանի եվրոինտեգրմանը։ Նշվել են հետ համաճարակային շրջանում տարբեր ոլորտներում հարաբերությունների ակտիվացման հնարավորություն ու կարևորությունների մասին, այդ թվում տնտեսության վերականգնումը և զբոսաշրջությունը։ Ուկրաինայի վարչապետը Վրաստանի խորհրդանի նախագահին հրավիրել է այցելել Ուկրաինա։ Հունիսի 1-ին Վրաստանի վարչապետ Իրաքլի Ղարիբաշվիլին պաշտոնական այցով Թուրքիայում էր։ Երկու երկրների ղեկավարները հանդիպումից հետո համատեղ հայտարարությամբ են հանդես եկել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը խոսել է վրաստ-թուրքական հարաբերություններից, նշելով, որ դրանք բարեկամական, տնտեսական և ռազմավարական են։ Թուրքիան 18 տարվա ընթացքում Վրաստանի համար թիվ 1 առևտրային գործընկերներ, նպատակ կա հնարավորինս սրբ նավկետում առևտրի ծավալը հասցնել 3 միլիարդ դոլարի, նշել է Էրդողանը հավելելով. «Մենք կարծիքներ փոխանակեցինք տարածաշրջանային խնդիրների վերաբերյալ. Թուրքիան Վրաստանին տեսնում է որպես տարածաշրջանային համագործակցության բանալի. Մենք հավատում ենք, որ կարող ենք կատարել տարբեր աշխատանքներ, որոնք կամրապնդեն և կխթանեն մեր տարածաշրջանի խաղաղությունը»։ Այս համատեքստում շատ կարևոր է Ադրբեջանի հետ երակողմ համագործակցությունը։ «Մենք Թուրքիան աջակցում ենք բոլոր երակողմ համագործակցությունը, լինի դա Վրաստան-Ադրբեջան-Հայաստան կամ Վրաստան-Ադրբեջան-Թուրքիա»։ Վրաստանի վարչապետ Իրաքլի Ղարիբաշվիլին իր հետին նշել է.
Այսպես է ստացվել, որ երեք երկրները, Ադրբեջանը, Վրաստանը եւ Թուրքիան փոխկապակցված են, ունեն շատ ծեր համագործակցություն, գործընկերություն եւ ամենակարևորը բարեկամություն։ Մեր մեջ կա շատ ամուր հիմք, ավելի շատ ծրագրեր համատեղ իրականացնելու եւ երկկողմ եւ երկկողմ ձեվաչափերով։ Կարիբաշիրին Էրդողանին շնորհակալություն է հայտնել Եվրոատլանտյան կազմակերպություններին ինտեգրվելու եւ երկրի ինքնիշխանությանը աջակցելու համար խոսքի վերջում հրավիրել Թբիլիսին։ Նշենք նաեւ, որ որոշվել է ռազմավարական գերագույն խորհրդի նիստ անցկացնել։ Չեն դադարում կրքերը 9-ից մինչև 10-ի շրջանի դպրոցի շուրջ։ Վրաստանի մարդու իրավունքի պաշտպանը հայտարարել է, որ բռնապարության հոդվածով հետաքննություն են տանում։ Վրաստանի հանրային պաշտպան Նինո Լոմջարյայի խոսքով եկեղեցու հովանու ներքո գտնվող 9-ից մինչև 10-ի շրջանի դպրոցում ենթադրաբար բռնության դեպքի արդիվ հետաքննություն են տանում։ Ըստ հանրային պաշտպանի գրասենյակի հայտարարության 2016-ից 2021 թվականներին Նինո Լոմջարյայի մակական գիշերօթիկ դպրոցից քննչական 4 գործ է հարուցվել, այդ թվում ենթադրյալ 3-ը բռնության դեպք են, ենթադրաբար բռնության դեպքերից մեկը բռնապարության։ Հաշվի առնելով հանրության բարձր հետաքրքրությունը, մենք ուզում ենք ձեզ տեղեկացնել առկա իրավիճակի մասին, ասվում է հանրային պաշտպանի գրասենյակի հայտարարության մեջ, ներկայացնելով վերոնշյալ հետաքննությունները։ Այս պահին հանրային պաշտպանի գրասենյակը չունի մանրամասն տեղեկություն ենթադրյալ քրեական փաստերի ներգրաված անձանց և հանգամանքների, ինչպես նաև ձեռնարկված և ընթացիկ միջոցառումների մասին։ Հանրային պաշտպանի գրասենյակն արդեն դիմել է պատասխանատու մարմիններին հարցը պարզելու համար։ Ավելի վաղ Լոմջարյան հայտնել էր, որ դատախազությունից ստացված տեղեկության համաձայն Նինոս Մինդայեգի շրջանի դպրոցի վերաբերյալ մի շարք հետաքննություններ են ընթանում։ Մայիսի 7-ին ՄԱԿ-ի երեխայի իրավունքների կոմիտեն Վրաստանի իշխանություններին հանձնարարեց վերահսկել ուղղափառ եկեղեցու հովանու ներքո գտնվող Նինոս Մինդայի մանկական պանսիոնատը, պարզելու այնտեղի երեխաների վիճակը։ Նշվում է, որ մինչ այժմ պետական մակարդակով այս հարցին անդրադարձ չի եղել։ Նախորդին Վրաստանում բացահայտվել են նոր կորոնավիրուսով վարակման 833 դեպք։ Դեպքերի ընդհանուր քանակը երկրում 346983 է։ Այս մասին գրում է կառավարության կողմից ստացված stopcov.gov.gh կայքեջը։ Երեք իրականացվել է 28191 տեստավորում, որից 16183-ը հակամարմինների արագ տեստով, 12008-ը PCR տեստով։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից բուժվել է ևս 1205 քաղաքացի։ Երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 330721 մարդ, Վրաստանում վարակից մահացել է ևս 30 մարդ, ընդհանուր մահացածների թիվը 4853 է։ Դրականության ցուցանիշը օրական 2.95%, վերջին 14 օրվա ցուցանիշը 3.16%, իսկ վերջին 7 օրվա ցուցանիշը 2.91%։ Վաղ նախաքարավում տեղումների հավանականությունը 78% է ցերեկային ժամերին, 8 ջերմաստիճանը կկազմի 20 աստիճան ջերմություն, իսկ երեկոյան 7 աստիճան ջերմություն։ Օբյեկտիվ իրավիճության համար այսօր այսքան էինք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, կյանք սովորեք։